Ադրբեջանը մեծ խոչընդոտներ չի տեսնում հարևան Հայաստանի հետ կայուն խաղաղություն ապահովելու համար, այս մասին հայտարարել է Ալիևի օգնական Հիքմետ Հաջիևը։ Նա Լոնդոնում լրագրողների հետ զրույցում է խոսել խաղաղության պայմանագրից, ընդգծել թե այն մի բարդ բան չէ, համաձայնագիրը հրթիռների գիտություն չէ, իսկ 35 տարի տևած հակամարտությունը այժմ ավարտված է, ասել է Հաջիևը։ Ըստ նրա, Ադրբեջանի ռազմավարությունն է խաղաղության հասնել երկու կողմերի գործողությունների միջոցով։ Ալիևի օգնականը խոսել է նաև Արցախի հայերից, նշել թե նրանց վերադարձը հնարավոր կլինի, երբ Արցախի հայերը Ադրբեջանի քաղաքացիություն ստանան։ Ադրբեջանական մամուլը գրում է, որ Հաջիևը Լոնդոնում Բրիտանիայի վարչապետի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Թիմ Բարոուի հետ քննարկել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների առաջընթացը, հիշեցնեմ, դեկտեմբերի 8-ին Բարոուն հանդիպել էր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ։